Ենթադրում եմ, որ երկիրը սիրել նշանակում է ամուր պահել երկրի դարպասները։ Ամուր են պահել։ Ոչ։ Ուրեմն չեն սիրում։ Ինչ է նշանակում սիրել ժողովրդին։ Երևի առաջի հերթին ապահովել ժողովրդի անվտանգությունը։ Ինչ են արել։ Հրահրել են պատերազմ, պարտվել են այդ պատերազմում, տվել են ավելի քան 5000 զոհ, 12000 վիրավոր եւ տարածքային կորուստներ։ Սա է ձեր սերը, այդ սերը ուղղիր մեկ այլ ուղղությամբ։ Այդ սերով քո սերդ ուղղի դեպի Ադրբեջան։ Ինչ ես անում, եթե մեկին իսկապես սիրում ես։ Անում ես ամեն ինչ այդ մարդուն վտանգի տակ չդնելու համար։ Պատրաստ ես դու քեզ զոհաբերել, բայց փրկել այդ մարդուն, մարդուն, ում սիրում ես։ Ծնողը զավակին, ամուսինը կնոջ, ընկերը ընկերոջ։